Ոստիկանությունը շարունակում է թմրանյութերի օգտագործման եւ անօրինական շրջանառության դեմ հետևողական պայքարը, հերթական դեպքը բացահայտեցին Թալինի ոստիկանները։ Հոկտեմբերի լույս 23-ի գիշերը ոստիկանության Թալինի բաժնի քրեականետախույզները ստացված տվյալներն իրացնելով ապօրինի թմրամիջոց պահելու կասկածանքով Թալին ակունք ճանապարից իր վարած Opel Magnish-ի մեքենայով բաժին բերման ենթարկեցին 53-ամյա մի տղամարդու, որը օտարերկրյա քաղաքացի է։ Մեքենան զննելիս նա Բեռնախցիկից ներկայացրեց 46 հատ տրիֆտազ 27 հատ Levo Mepromazi եւ 19 հատ Azaleptin գրառումներով հոգեմետ հաբեր։ Հանգամանքները պարզվում են ոստիկանության Թալինի բաժնում, դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։